Ոստիկանության նոր Նորքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ մի Երևանցի Telegram ալիքներից մեկով թմրամիջոց է իրաստում։ Տվյալները ստուգվեցին ու հաստատվեցին։ Ապրիլի 28-ին քրեական հետախուզներն ու անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ձերբակալել եւ նոր Նորքի բաժին են տեղափոխել 28-ամյա եւ 29-ամյա երկու երիտասարդների։ 28-ամյա Երևանցին հայտնել է, որ Telegram ալիքի միջոցով մայրաքաղաքի տարբեր թաղամասերում թմրամիջոցով փաթեթները տեղադրել Նշված վայրի զննությամբ հայտնաբերվել են մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթներ ընդհանուր 14 գրամից ավելի։ Երիտասարդները ներկայացվել են նախաքննական մարմին, նախաձեռնվել է քրեական վարույթ, 28-ամյա Երևանցու նկատմամբ կիրառվել է կալանք, իսկ 29-ամյա Գյումրեցու նկատմամբ տնային կալանք։ Հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։